sara vakti jet kapots inch karogh e dran mi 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 drakan ban vor Rafi Ovansyan-ը հանրավակներում մի մշակույթ է մտցնում որը մեր հետագա մեր պետական կյանքում կարևոր նշանակություն ունենալու ոչ մեկի մտքով չի անցնելու որ ինքը այսպես կարող է հանրավակի ժամանակ չեն թարգել ոստիկան սա կարևորագույն ոչ մեկի մտքով չի անցնելու որ ոստիկանը ինչ որ մարդկանց թշնամի է սրանք լուրջ բաներ են եւ մեր ականջին միգուցե սա աստիճանաբար սովորում են բայց մենք նախկինում այլ ռետորիկա ենք լսել նման բաների ժամանակ պայքարի ձևը ասիկան իր անհամաձայնությունն է հայտնելու ձևը եւ իշխանությունները շատ հստակ են իրենց դիրք որոշումը ներկայացրել իրենց քայլերով ցույց տալու որ դա դուրս չի գալու մեզանում ինչ որ երևույթներ չեն կրկնվելու դա կլինի կանխարգելիչ կլինի մյուս եւ բնականաբար այն ելույթները այն կոչերը որ բռնի ուժ չկիրառել կամ բան թե ինչ պետությունը իրավունք չունի դա անելու եւ դա ոչ թե պետությունը այսպես մեծահոգաբար բռնի ուժ չի կիրառում պետությունը պարզապես իրավունք չունի բռնի ուժ կիրառելու բայց մյուս դեպքից մեն պետք է նայել թե հանրահավաքի իրավունքը ինչ իրավունք է եւ ինչին է ծառայում հանրահավաքի իրավունքը դա ամբողջ աշխարհում այս կամ այն քաղաքական process-ի երևույթի վերաբերյալ հարաբերականորեն քաղաքական անհամաձայնություն հայտնելն է քո կարծիքը մյուսներին փոխանցելն է սրա համար ասիկին երբեք այլ նպատակի ինքը չի կարող ցավել։ Իսկ երբ որ ինքը չի լսում ոստիկանին եւ շարունակում է հարաբերակցել։ Չի լսում, այդ դեպքում գոյությունը շատ հստակ ոստիկանի օրինական պահանջներին չի ենթարկվում։ Յուրաքանչյուր ոք կարող է չի կարող չի ենթարկվել։ Ինքը պարտավոր է, եթե նույնիսկ գտնում է, որ դա անվավեր, այսինքն վարչական ակտ է այդ պահանջը, հա, ինքը պարտավոր է ենթարկվել եւ հետո միայն բողոքարկել։ Հակառակ պարագայում մենք ունենանք վիճակ, որ յուրաքանչյուր ոք, դուք այս վիճակն եք, հա, տեսնում, պատկերացեք ոստիկանը փակել է ինչ-որ մի ճանապարհ, որտեղ այնտեղ տերորիստական ակտ է պատրաստում, ես չեմ ենթարկվում, գնում եմ այնտեղ։ Այսինքն նույն իրավիճակներն է, ոստիկանությունը պետք է այդ բոլորը հիմքեր ունի, մի մաս այո չի էլ հրապարակել, այսինքն կան բաներ, որ չի կարող ասել, բայց դու չես կարող չի ենթարկվել ոստիկան։ Սադրանքները բացառում եք։ Եկ երբ չեմ կարող ասենք ոչ ոք չի կարող նման բան բացառել բայց աստված չանի որ նման բաներ ունեն ցանկացած նման նարկածախնդրի վրա պետք է ուղղակի այդ հայ անունը ուղղակի հանել մենք շատ բարդ ժամանակատված ենք ապրում մեր պետության կյանքի համար եւ նման երևույթները չգիտեմ բարեր ուղղակի չեմ գտնում ինչ որ բաներ անելու բայց ասել որ բացառում եմ չեմ կարող ասել ուղղակի կարող եմ համոզվում վստահություն հայտնել, որ ոստիկանությունը պիտի անի ամեն ինչ նման իրավիճակներ բացառելու, որտեղ երբ որ մենք խոսում ենք ոստիկանության գործողություններից, հենց առաջերտի նաև պիտի պատկերացնենք, այդքան մարդ, միգուցե տարբեր հայացքների, տարբեր կրթության, տարբեր նպատակների, նույնիսկ ոչ սադրանքի բարակայում կարող են դինել, այսինքն մի քանի միջադեպերի, ոնց որ թե դուք ինքներդ եք ականաց տեսնում, եւ եթե այնտեղ չկա ոստիկանություն, ծառայություն չի եղա, այսինքն ոստիկանության եւ ամբողջ պետական համակարգի գլխավոր պարտականությունը քաղաքացիների իրավունքների իրականացումը եւ դրանց պաշտպանությունը իրականացնելն է եւ այս պարագայում ոստիկանությունը շատ հստակ կարծում եմ այդ գործողությունները կատարում է եւ երբ որ ասում ենք իրավունքների պաշտպանություն դա ենթադրում է ինչպես հավաքի մասնակիցների այնպես էլ մյուսները որը Թոմասյան դուք հետեւել եք ընտրական գործընթացներին այնքանով որքանով հիպաշտուն է որպես քաղաքացի այս անգամ ի՞նչ թերություններ գտակ որոնք նախկինում չկան դեք այս անգամ թերություններից եթե չխոսեմ հա այս կարծում եմ ընտրողների ցուցակներ լրատվական միջոցներից օգտվելու պատճառ կարոզելու քվեարկության արդյունքների ամփոփման օպերատիվություն հրապարակայնություն սրանք իմ կարծիքով աննախադեպ էին դրական առումով եւ կարող է անկեղծ ասում նախանձ առաջացնել շատ ու շատ այլ երկրների համար դուք որը շատ քիչ երկրներում կտեսնեք օնլայն քվեարկության արդյունքների ամփոփումը եւ մեկ օր հետո ստեղամասեր այդ բոլոր արդյունքների տեղադրումը այսպիսի բաներ չի լինում այսինքն շատ քիչ երկրներ որ կարող են տեխնիկապես այդ իրենց նման հնարավորություն տա սա մենք չէ պայմանավորված է մեր ընդհանրը 1988 տեղամաս ունենալու փոքր տարածքներով որ մենք կարողացանք դա անել ընտրողների ցուցակներ սրա մասին չենք բարձրացնել, բայց պիտի ասենք, որ մեզ մոտ մահացածների գտնվելը դառնում է անհնարին, որովհետև դա ավտոմատ է արվում։ Այսինքն հենց մահը գրանցվեց, ինքը ռեգիստրում գրանցումը ավտոմատ կերպով ընտրողների ցուցակից անձի անունը դուրս է գալիս։ Այսինքն այստեղ մարդկային գործոն, որ լավ, մահը գրանցեցինք, մեկը պիտի այդ թուղթը վերցներ, տաներ ոստիկանություն, ոստիկանություննային հանել կամ մոռանան եւ այլ կամ մարդը մահանա, բայց գրանցված չլինի, այս վիճակները մեզ մոտ այլևս չկա։ Այսինքն ցուցակները այս առումով եւս եղել են անխոցելի։ Չգիտեմ թերությունների մասին ուզում եմ հասկանալ, ինչը չարվեց, որ
այն ամենայնիվ հետընտրական որոշակի դժգոհություններ եւ այլ առաջացած։ Ինչ խոսում է վարչական լծակների օգտագործման մասին, քիչ առաջ դրա մասին ասացի, որ իմ կարծիքով դա 90-ական թվական, նույնիսկ 2000-ական թվականներին կարող է բնորոշ լինել, որ դպրոցի տնօրենը ծնողներին հավաքում ասում է, այսինչ ինքը քվեարկեք եւ այդ ծնողները գնալու են այնինչ ինքը քվեարկեք։ Այսինքն, եթե նման երևույթն է, ասենք մենք տեսանք ականատես եղան, չգիտեմ, մի դեպքում քաղաքապետներ ծնողական ժողովանուի դեպքում, սրանք ընտրական պրոցեսների վրա ազդելու, չգիտեմ, կարող է հակառակը լինի։ Այսինքն, երբ որ ուսուցիչը ասեց, ինքը մարդը իրավական կուլտուրա, մշակույթ, բարձացել է, իրավագիտակցությունը բարձացել է, այնպես չէ, որ ինքը լսում է, թե դպրոցի տնօրենը ինչ ասեց, գնա հենց այդպես էլ քվեարկեք, կամ քաղաքապետը ինչ ասեց, գնա հենց այդպես էլ քվեարկեք։ Այսինքն, այդ վարչական լծակների օգտագործում եւ այլ, սրանք եւս հետ են գնաց։ Այսինքն, այս առումով կրկնում եմ, պիտի որ ասինքն դիտորդների նաև գնահատականներն են նայում, նայում եմ ընտրախախտումների դինամիկան, կամ ինչի մասին էինք մենք խոսում, այսինքն մի խումբ կա, տեղամասում 15% ավել էին, փորձել եմ ինքս էլ տարվել, այո, կան տեղամասեր, որոնք փոքր են, մենք չունենք համայնքներում նման մեծ տարածքներ, բայց պիտի հասկանանք 15% ավել էին, հետո ինչ, ճիշտ է, խախտումը մենք ասում ենք չպետք է լինի, բայց երբ որ եղան, դա ազդեց ինչ-որ մեկ ուրիշ կերպ, պիտի քվեարկեր եւ այլ, թե չէ։ Իգեն այն կոպիտ խախտումները, ասենք ուրիշի փոխարեն քվեարկելը, լցոնելը, կարուսելը, այն էպիզոդիկ դեպքերի մասին են խոսում։ Այն դեպքում, երբ որ ընդդիմությունը, այնալ ոչ 1-3 քաղաքական ուժեր ներկայացված էին բոլոր 1980 տեղամասերը, տեխնատուրները ներկայացված էին այս տեղամասերում, այսինքն նրանք ունեին այդ հնարավորությունը բոլոր արձանագրել, բայց մենք այն խոսում ենք 17-5 տեղամասի մասին, որտեղ լցոնում է, մյուս մասին չենք խոսում։ Մենք խոսում ենք ընտրակաշարքի մասին։ Գիտեք, պատկերացրեք, քիչ առաջ էր, ասացի կրկնում, կտրվենք Հայաստանից, մենք գտնվում ենք Գերմանիայում, եւ ինչ որ մեկը զանգում է, ինչ որ շտաբ ասում է, այսինչ տեղ ընտրակաշարքի են բաժանում։ Այսինքն ի՞նչ անենք։ Եթե ոստիկան Ձեր հայրենի մասիսում էլ ասում էին, բաժանում են։ Լավ ասացիք, ասում էին։ Ես չէի կարող փաստել, դրա համար ընդհանրապես փոխանցեցի, ասում էին, դուք շատ փաստեր են արդեն։ Շատ բարի, երբ որ հարուցված են քրեական գործեր, այդ ընթացքը պետք է լինի։ Եթե դուք որևէ մեկը պատկերացնում անտրական process, 24 ժամվա ընթացքում 1,500,000 մարդ, 1988 ընտրական տեղամաս, անգամ 6-7 հանձնաժողովի անդամներ, դիտորդներ, վստահած անձիկ, եւ ոչինչ չի լինել, այդպեսի բան չկա։ Բայց նաեւ մյուս կողմից պիտի հասկանաք, որ ընտրական process-ը դականապատ դա շտով գնալու process չի, որ Շագլեո, Շագպրավա ամբողջ process-ները անդառնալի հետևանքներ են առաջացնում։ Եթե այս դեպքում այդ խախտումները հասկանալ արձանագրել, դրա համար կան իրավական ճանապարհներ, այսինքն որն է վերահաշվարկի ողոքն է, դրանք արձանագրումն է, գրանցամատյանում արձանագրումն է, տեղամասում քվեարկության արդյունքների անբավարարության պահանջներն են եւ այլ եւ այլ։ Եկեք պիտի նայել այս ամբողջը ինչպես է արվել։ Հակառակ պարագայում ասում եմ, ես գիտեք, ասել եմ, նորից եմ կրկնում, այդ ասում են, լսել ենք, գիտենք, այս սրանք միգուցե քաղաքական աժոտաժ ստեղծելու լրատվամիջոցների համար լավ նյութ է, բայց ոչ իրավական process-ների համար, ոչ քաղաքական process-ների։ Շնորհակալություն, շատ հաճելի եղել ձեզ։ Այս անգամ կուսակցական եք, պարոն Թովմասյան, խնդրեմ այս հարցին պատասխանեք։ Դուք այս անգամ կուսակցական եք, պարտավորություն ունեիք կուսակցության համար ձայներ հավաքելու։ Ամեն դեպքում որևէ մեկը նման ասենք պարտավորություն չունի, եթե կուսակցական ես, դու քո քայլերով, քո աշխատանքով նպաստում ես այդ կուսակցության արդյունքին։ Դուք օրինակ ծառայեցիք եւ կարողացաք ձեր միջավայրը ապահովել կուսակցության համար անհրաժեշտ քվեներ։ Դուք մասիսի բնակիչ եք, թե բնակվում եք արդեն Երևանում, չէ՞, ծնվել եք մասիսում։ Մասի ընտրություններում չեմ զբաղվել գրեթե, բացի իմ հայրենի գյուղի ընտրություններով։ Իսկ այստեղ Երևանում ձեր միջավայրում փորձել եք քարոշչություն իրականացնել հանրապետական կուսակցության համար։ Այնքանով որքանով, որ դուք տեսակ եք, այդ քարոշչությունը եթե եղել է հրապարակային։ Դուք եկեք Տիգրան Մկուչյանի կողմնակիցը, որ եթե անգամ իրավական հարթության մեջ քննարկվի, մեր նույնն է չեն կարող հաստատել եւ մենք չունեն այդ ռեսուրսը։ Տիգրան Մկուչյանը ինձանից շատ ավելի շատ բան գիտի, ինքը կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահն է եւ ինքը տիրապետում է ամբողջ ինֆորմացիան։ Ես չգիտեմ, ես ընտրական process-ներին ի պաշտոնը չեմ մասնակցում, ես չգիտեմ ինչ բողոքը։ Իսկ իրավական առումով ճիշտ քայլերով է գնում ժառանգությունը, իր դատը պաշտպանելու համար, որպես իրավաբան։ Դուք ներեցի, դուք ես չգիտեմ, դուք ինձ ասում եք, իս եթե այն մուտ սենյակում 2 հատ թուղթ լինի, 3 հատ նամակ լինի, ինչ է կանոն, ես չգիտեմ այնտեղ ինչ կա։ Այսինքն այդ հարցին օրինակ ես ի՞նչ պատասխանեմ, ասեմ ճիշտ են անում, թե սխալ են պատասխանում։ Որ բոլորն ասում են, որ ինքը այսպես ասած իր հավաքները օրինական չեն, ոչ ոք չի լիազորել։
Իսկ հիմա ո՞նց է կոչվում քաղաքապետարանների գործընթացը, որ իրազեկումի գիտություն, իրազեկումի գիտություն։ Հասեք, երբ որ 2011 թվականի մարտ ամսի ես այստեղ ներկայացնում էի ավակների ազատության մասին օրենքը, ես այստեղ դրծրեք տեսաձայնագրությունները կլնի արձանագրիչ, հայտարարում է, որ այս օրենքի ընդունման պարագայում Հայաստանում մեր լեքսիկոնից դուրս է գալու արգելված, հարգարավակ, չարպված, հանրավակ եւ այլ եւ այլ։ Եվ հիմա նայեք այն վիճակագրությունը, որ ունենք Հայաստանում, արգելված հանրահավաք չկա։ Կա, որ դու սխալ չես իրազեկել, հանրահավաք ես անցկացնում, բայց որ իրազեկել ես քեզ արգելելը, նման երևույթներ չկա։ Երեք քաղաքապետանը հստակ այդ վիճակագրությունը տվեց, եւ սա մեր վերջին տարիների ձեռքբերումներից է։